Հարգելի բարեկամներ, նորից ողջունում ենք ձեզ Երևանի մի կամ արձա համալիրից։ Բասկետբոլի Ալիգայի կանոնավոր առաջնությունը ամենօրյա ռեժիմով շարունակում է իր հանդիպումները, այսօր 15-րդ տուրի երկրորդ հանդիպումն է կայանալու, մրցում են Աղուսյակի հետնապաները Ֆիման և Էրեբունին։ Բասկետբոլի Ալիգայի բոլոր հանդիպումները ցուցադրում են ուղիղ հեռարձակմամբ, շնորհիվ Հայաստանի Բասկետբոլի Ֆեդերացիայի V-Sport-ի և Vivarobet ընկերության։ Այսօր էլ հերթական խաղն է և այս տուրի շրջանակներում ևս մեկ հանդիպում է նախատեսված, որը կկայանա 2 օր անց Արտիկման Հոլդինգ Ուրարտու Վիվարո, տեղի կունենա այս հանդիպումը հունվարի 23-ին 17:30-ին։ Պատրաստում են թիմերը դուրս գալ խաղարապարակ, նշեմ, որ երկու թիմերի մոտ էլ բավականին բարդ է ստացվում այս մրցաշրջանը։ Ֆիման այս պահին 5-րդ տեղում է 14 խաղից վաստակելով 19 միավոր և 2 միավորով այս պահին զիջում է Արցախին, ճիշտ է, վերջինս մեկ հանդիպում ավել է անցկացրել, և 14 խաղից 17 միավոր է հավաքել Էրեբունին, հետնապահն է, ընդամենը 3 հաղթանակ է տարել Էրեբունին այս մրցաշրջանում, ու ես հիմա արդեն նաև նկատում եմ, որ թիմի կազմում բազմաթիվ կորուստներ կան, լեգիոներների այն խումբը, որ կար բավականին ուժեղ լեգիոներներ Ամերիկայից, մասնավորապես Էքոլսը, Տորին Վաշինգտոնը և Ջոնաթան Մագին, նրանք բացակայում են, նրանց փոխարեն այլ բասկետբոլիստներ են։ Նույն բանը տեղի ունեցավ նաև ՖԻՄԱ-ի մրցաշրջանի ընթացքում, մի շարք լեգիոներներից այս պահին մնացել է Բրենդեն Փաջետը, բավականին ուժեղ խաղացող, և այսօր փաստորեն համալրում ՖԻՄԱ-ի կազմում, բավականին ուժեղ համալրում 13 համարի մարզաշապիկով Անդրեյ Կոստանտինովն է խաղալու, նրան պետք է որ լավ հիշեն բասկետբոլի, հայկական բասկետբոլի երկրպագունները, հանցած մրցաշրջանում շատ լավ խաղ էր ցուցադրում Արտիկի կազմում պլեյ-օֆերի ժամանակ, և նաև Հայաստանի հավաքականի կազմում է հանդես եկել Կոստանտինովը։ Իհարկե սա շատ լուրջ համալրում է ՖԻՄԱ-ի համար, Կոստանտինովը բավականին երկար ժամանակ ապաքինվում էր վնասվածքից, հենց դա էր պատճառը, որ հանդես չէր գալիս, բայց նա այդ ողջ ընթացքում Հայաստանում էր և ապաքինում է, հենց Հայաստանում էր տեղի ունենում, ու հիմա արդեն նա այսօր առաջին հանդիպումն է անցկացնելու։ Ներկայացնեմ մեկնարկային հնգյակները, ՖԻՄԱ հանդես է գալիս սպիտակ մարզաշապիկով, սև գծերով, համար 10 Գորգիագունց, համար 7 Ռուդոլֆ Հարությունյան, համար 13 Անդրեյ Կոստանտինով, համար 23 Նիկիտա Օսիթ և համար 4 Բրենդեն Փաջետ։ Էրեբունին այսպիսի կազմով է խաղում, 8 Հարի Սավայա, 14 Անտոնիո Բիշոփ, 0 Ռաշիմ Ռայթ, 10 Լևան Ջափարիձե և 13 Գեորգի Գոգուա։ Դժվար չէ նկատել, որ վրացի լեգիոներների է ներգրավել Էրեբունին, և հիմա կարող է գրանցվել առաջին միավորը այս խաղում, Ռուդոլֆ Հարությունյանն է իրացնում տուգանայինը, հաջող էր առաջինը, առաջին միավորը այս խաղում, ցուցումներ է տալիս Վահագն Հարությունյանը, երկրորդ նետումը նույնպես հաջող իրացրեց Ռուդոլֆ Հարությունյանը, և հիմա գրողում է Էրեբունին։ Իհարկե միանգամից կազմը շատ մեծ փոփոխություններ է կրել Էրեբունիի, մենք աստիճանաբար կփորձենք ծանոթացնել ձեզ նոր բասկետբոլիստների հետ։ Եվ ՖԻՄԱ-ն է սկսում իր հերթական գրոհը, Բրենդեն Փաջետը առայժմ շարունակում է մնալ և փայլել ՖԻՄԱ-ում, իհարկե շատ կարևոր դեր է նա այս տարի խաղում այս ակումբում, և առաջին 2 միավորը Էրեբունի համար Ռաշիմ Ռայթ 0 համարի տակ, հիշեք այս խաղացողին, թերևս
Այս խաղից հետո արդեն կհասկանանք նաև Էրեբունիի բասկետբոլիստների իրական ներուժը, ահա եւ Կոնստանտինովի առաջին միավորը ապակինումից հետո 3 միավորանոց փայլուն նրա կողմից։ Right. Սա էլ Անտոնիո Բիշոպն էր։ Կարողացավ ստիպել մրցակցին խախտել կանոնները, իհարկե բոլորդ պետք է հիշեք Հարի Սավայային Էրեբունից, 8 համարը խաղացող մենեջեր, Ռայոնը նաև Էրեբունի ակումբի մենեջերն է, զբաղվում է ակումբի նաև վարչական գործերով ու բավականին լավ խաղ է ցույց տալիս նաև խաղահարապարակում, լինելով միաժամանակ Էրեբունի Սեդարսի ավակը։ 5-4 Հանգիստ մեկնարկ է մեր խաղում, պահում է գնդակը Կոստանտինովը, փոխանցում, Փաջետ, խաղթեցին կանոնները նրա նկատմամբ, 2 նետում, Յոթ չորս, 2 րոպե է անցել խաղի մեկնարկից, ընդհանուր առմամբ 11 միավոր, ահա եւ 3 միավորանոց Գյորգի Գոգուայի կողմից, բավականին լավ իրացրեց ու բավականին հետաքրքիր ոճով, Գյագունց խաղում է Փաջետի հետ, Օսիթ, չանցավ Գյագունցի փոխանցումը, պայքար գնդակի համար, Կոստանտինով, Փաջետ, ազատվում է փոխանցում Գյագունցին, տեսեք ինչքան երկար են խաղարկում ու ի վերջո ինչ գեղեցիկ ոճով գնդակը ուղարկում Զամբյուղը, շատ լավ խաղարկում էր, ոչ մի վարկյան չզլացան նաև հաջորդ փոխանցումը կատարել, հատկապես պետք է արժանին մատուցել նաև Գոր Գյագունցին, իսկ վերջնական կատարումը հիանալու էր նաև Փաջետի կողմից, սա էլ արագ հակագրո եւ արդեն 11-7 Right. Սխալվեց Գոգուան նետում կատարելիս, Գյագունց միայնակ, այո, կրկին կանոնների խախտումով կարողացան խոչընդոտել Գյագունցին, իհարկե հատկապես խաղի մեկնարկում ՖԻՄԱ-ի այս ճարպիկ բասկետբոլիստները շատ լավ խաղ են ցուցադրում, երբ դեռ ուժերը թարմ են, նրանց ուղղակի հնարավոր չէ կանգնեցնել առանց խախտման, բայց իհարկե հասակի առումով ՖԻՄԱ-ն ունի թերություն եւ դա հատկապես խաղավերջում զգացնել կտա, ինչը եղավ նախորդ խաղում Էրեբունի Ուրարտու Վիվարոյի հետ, այդ խաղում ՖԻՄԱ-ն նախ առաջ անցավ եւ բավականին երկար ժամանակ առջևում էր հաշվի մեջ, բայց արդեն երկրորդ խաղափուլի վերջնամասում Էրեբունին կարողացավ հավասարեցնել Ուրարտու Վիվարոն ներողություն, կարողացավ հավասարեցնել խաղը եւ խաղը ի վերջո ավարտվեց Ուրարտուի շատ խոշոր հաշվով հաղթանակով, այնպես որ պետք է հավասար բաշխել ուժերը ամբողջ խաղի ընթացքում։ Սա Մխիթար Վարդանյանն է, բարեկամներ, Էրեբունի Սեդարսի կազմում, նշեմ, որ նա խաղում է իր նախկին ակումբի դեմ, նախորդ մրցաշրջանում Վարդանյանը խաղում էր ՖԻՄԱ-ում եւ Գոր Գյագունցի հետ թիմի առաջատարներից մեկն էր, այս տարի նա Էրեբունիում է ու առայժմ կարելի ասել չի փայլում այնպես, ինչպես նախորդ տարի էր,
սկզբնական շրջանում լեգիոներների առկայության պայմաններում նա ոչ միշտ էր խաղաժամանակ ստանում։ Հուսանք հիմա նա արդեն ավելի շատ հնարավորություն կստանա և կկարողանա դրսևորել իր ամբողջ պոտենցիալը։ 12:07, 6 րոպե և 4 վայրկյան, Paget 3 միավորանոց, որը ավելի լավ է չլիներ, ճիշտ է, նա պնդում է, որ մրցակցի ձեռքին է դիպչել, բայց մրցավարները այլ կերպ են կարծում, լավ նետում կարող էր լինել Վարդանյանի կողմից, Paget, Գյագունց, խլեց Վարդանյանը գնդակը, հիմա պետք է եզրափակել, հասցրեց խանգարել Գյագունցը, Կոնստանտինով, Ռուդոլֆ Հարությունյան, այո, խախտեց այստեղ Կոնստանտինովը, երկու թիմերն էլ կարելի ասել պայքարում են լավագույն քարյակում տեղ գտնելու համար, բայց այս պահին ավելի լավ շանսեր ունի Արցախը, նախորդ մրցաշրջանի չեմպիոնը, որ այնքան էլ լավ չսկսեց մրցաշրջանը, բայց հիմա արդեն բարձրացել է 4-րդ հորիզոնական և այս պահին երկու միավորով գերազանցում է ֆիմային, ճիշտ է, կա անցկացրած խաղերի քանակի տարբերություն, եթե այսօր ֆիման կարողանա հաղթել, ապա կհավասարվի Արցախին և պայքարը 4-րդ տեղի համար նոր թափ կստանա։ Հիշեցնեմ, 4 լավագույն թիմերը կանոնավոր առաջնության արդյունքներով տեղափոխվում են պլեյ-օֆ, ընդ որում պլեյ-օֆում հաշվի առնվում նաև 3-րդ և 4-րդ շրջանների գրանցած արդյունքները։ Սա արդեն 3-րդ շրջանի հանդիպում է, 3-րդ շրջանի վերջին տուրի, հիմա պետք է, այո, այսպես շատ արագ կերպով եզրափակել գրոհը, վոլեյբոլին բնորոշ ձևով Գյագունցը փոխանցեց Բրենդեն Փաջետին, ով էլ երկու միավորը գումարեց, Բիշոփ անհաջող էր նետումը, Գոգուա, այստեղ էլ Սավայան է պայքարում, չորս րոպե 15 վայրկյան, առաջին խաղափուլը հատեց հասարակածը, բայց միավորների քանակ այնքան էլ շատ չէ, 15-7, իդեպ Կոնստանտինովի մարզաշապի կարեժը ուրիշի անուն է կրում, դրան պետ չէ ուշադրություն դարձնել, ուղղակի հիշեք, որ 13 համարը Անդրեյ Կոնստանտինովն է ֆիմայի կազմում, լավ փոխանցեց և այս երկու միավորը արդեն շատ դիտարժան էր Էրեբունիի կատարմամբ, տեսեք ինչ մանր պայքար է ընթանում երկու նախկին թիմակիցների միջև, Հարությունյանը խախտեց, այո, խախտում հարձակման ընթացքում, արդեն այստեղ տեսեք ինչպիսի առավելություն է ստանում Բիշոփը իր հասակի հաշվին, անընդհատ տիրում է հողակից հետ եկած գնդակներին և ստանում կրկնակի հնարավորություն ավարտին հասցնելու գրոհը,
Պահում է Էրեբունին իր մոտ գնդակը, այս գրոհը դեռ կշարունակվի։ Արի Սավայան է մցնում գնդակը խաղի մեջ, ռայթ, երեք միավորանոց է փորձում, անհաջող, և Գորգիագոնց արագ գտնում է Կոնստանտինովին, վերջինս իդեպ շատ արագ է արձագանքում և գտնում հակագրոհի պահը, 18-11 բարեկամներ, 3 րոպե, մինչև առաջին խաղապուլի ավարտը։ Նշեմ, որ այս մրցաշրջանում թիմերը առայժմ գրանցել են հավասար արդյունք միմյանց միջև խաղերում, այո, խաղտեց այստեղ Բիշոփը, մեկ հաղթանակ տարել է Ֆիման 102-91 հաշվով, և մեկ հաղթանակ էլ 87-80 հաշվով տարել է Էրեբունին։ Հարությունյան, Գյագունց, Կոստանտինով, այո, Գյագունցը նորից շատ ճիշտ է կարդում խաղը և ժամանակին կատարում փոխանցում։ Ռայթ, Վարդանյան, լավ էր մտածել, բայց ավելի լավ կատարողական դրսևորեց Անտոնիո Բիշոփը։ Տեսնենք, Ռուդոլֆ Հարությունյան ...22-13 և փոփոխություն, Էրեբունի կազմում Հարի Սավայանը զիջում իր տեղը Գյորգի Գոգուային, և Անդրեյ Կոստանտինովը նույնպես հանգստանում է այս պահին, նրա փոխարեն Մելիք Դավեյանն է խաղահրապարակում։ 23-13 առավելություն է ստանում Ֆիման, իշկանով կհաջողվի այս թիմին պահել այդ առավելությունը, ինչը կարծես գլխավոր խնդիրը լինի այս թիմի համար։ Արման Դանելյանը անհաջող նետեց, ինչ են այստեղ որոշում մրցավարները։ Խաղտում նորից Անտոնիո Բիշոփն է իր ակտիվությամբ, երևի թե ամենաակտիվ բասկետբոլիստ Էրեբունիի կազմում մինչ այժմ, իհարկե միավորներով դեռ կտեսնենք, թե ով է լավագույնը, բայց ակտիվությամբ, այո, նույնիսկ միավորներով է նա լավագույնը Էրեբունիի կազմում, 9-րդ միավորը քիչ առաջ նա գրանցեց, սա կարող է լինել 10-ը, այո, 10 միավոր, և նա այս պահին լավագույն արդյունքն է գրանցել այս խաղում, Գյագունց, Օսիթ, Հարությունյան, կորցրեցին գնդակը Վարդանյան, ռայթ, անհաջող էր այս երեքը, հաստում է Վարդանյանը գնդակին, փոխանցել է պետք Արման Դանելյան, ռայթ, լավ փոխանցեց Դանելյանին, բայց վերջինս դժվարացավ ընդունել գնդակը։ Գյագունց, սխալ փոխանցում, և Վարդանյանը, այո, այս անգամ արդեն վարպետորեն օգտվեց իրեն ընձեռված հնարավորությունից, 23-17, Գյագունց, 3 միավոր, անհաջող էր։ Լավ կարդաց Բրենդենը այս փոխանցումը, միայնակ 2 միավոր, 25-17 մոտենում է ավարտին առաջին խաղափուլը, 15 վայրկյան,
Արման Դանիելյան գնդակը հանձնում է Ռայթին, վերջինս էլ վերջակետ կդնի այս խաղափուլին։ Բիշոփ եւ վերջ 25-17 բարեկամներ։ Ֆիման կարողացավ խաղափուլի հենց սկզբից իր կամքը թելադրել եւ նաեւ բավականին հմտորեն օգտվել հակագրողներից, եթե հիշենք հիմնականում հենց հակագրողներով Ֆիման կարողացավ ավելացնել իր առավելությունը, իսկ Երևանին թեև բավականին մեծ ուժերով գրոհում էր եւ նաեւ գրեթե յուրաքանչյուր գրոհի ժամանակ ունենում մի քանի հնարավորություն, բայց նետումների արդյունավետությունը թույլ էր եւ այս պահին առավելությունը Ֆիմայինն է 25-17։ Ներկայացնեմ նաև լավագույններին այս պահի արդյունքներով 10-ական միավոր են գրանցել Բրենդեն Փաջետը եւ Անտոնիո Բիշոփը, Անդրեյ Կոստանտինովը ունի 9 միավոր։ Անտոնիո Բիշոփը նաև լավագույնը ռիբաունդների քանակով 7 ռիբաունդ ունի իր հաշվին եւ այս բասկետբոլիստը հաստատուն քայլերով շարժվում է դեպի դաբլ-դաբլ, հավանաբար հենց այս քառորդի ընթացքում է նա կգրանցի դաբլ-դաբլ։ Գորգիագունցը եւ Անդրեյ Կոստանտինովը ունեն 4-ական ռիբաունդ եւ Գորգիագունցը, նկատեցինք նույնիսկ խաղի ընթացքում, լավագույնն է արդյունավետ փոխանցումների քանակով, 4 փոխանցում, 4-ն էլ շատ լավ մտածված, շատ լավ կատարված, այնպիսի փոխանցումներ էր կատարում, որ խաղակերը ուղակի շանս չունենա վրիպելու եւ եվ տեսնենք թե ինչպես դասավորվի երկրորդ խաղափուլը։ Վարդանյան լավ նկատեց Բիշոփին, վերջինս օղակի տակ հմուտ է գործում 25-19։ Գյագունց գլխավոր վտանգը հենց Անտոնիո Բիշոփից էլ գալիս է Երևանի, այսօր նա թիմի առաջատարն է, ընդհատեց փոխանցումը Կոստանտինովի Ռաշիմ Ռայթը։ Գյագունց Օսիտ փայլուն էր կատարված 27-19։ Արման Դանիելյան երեք է փորձում, հիանալի, այսօր երեքների պակաս ունենք առաջին խաղափուլի արդյունքներով, անկեղծ ասած շատ տխուր վիճակագրություն է երեք միավորանոցների արդյունավետությամբ, 8 փորձ կատարել է Ֆիման, ընդամենը 1-ը հաջողել, դա Կոստանտինովի 3-ն էր, եւ 5 փորձ կատարել, ընդամենը 1-ը հաջողել էր Երևանին։ Հիմա այդ վիճակագրությունը շատ արագ փոխվեց 27-24։ Բաջետ այս 1-ը չստացվեց, Արման Դանիելյան Ռայթ, Մխիթար Վարդանյան, այո, եվս 2 միավոր եւ թայմաուտ, Ֆիման թայմաուտը վերցնում 8:24 մինչև երկրորդ խաղափուլի ավարտը։ Հիշեցնեմ, երեք այստեղ նույնպես լավ բասկետբոլ էր, Արագածը եւ Ուրարտու Վիվարոն էին մրցում, մրցաշարային Աղուսյակի առաջատարները եւ լիգայի երևի թե ուժեղագույն թիմերը, գոնե մինչեւ այժմ ըստ միավորների, եւ
Արագածը շատ վստահ հաղթանակ տարավ Ուրարտու Վիվարոյի նկատմամբ, ամրապնդելով իր տեղը առաջին հորիզոնականում, 100 միավոր հավաքեց Արագածը։ Վերադառնում են թիմերը խաղ հարապարակ, 27-26 հաշիվը գրեթե հավասար է, Ֆիման կորցրեց իր առավելությունը, որ ստեղծել էր առաջին քառորդի արդյունքում։ Բրենդեն Փաջետ գյագունցն է առաջարկում իրեն, Ռուդոլֆ Հարությունյան բավականին լավ են խաղարկում և Ռուդոլֆ Հարությունյանը գտնում է պահը իր 3 միավորանոցի համար, իհարկե նա շատ ուժեղ է այս հարցում, լավագույն արդյունքներից մեկը ունի 3 միավորանոց արդյունավետության։ Նիկիտա Օսիտ տիրում է ռիբաունդին, հանձնում գյագունցին, Նիկիտա Օսիտ, Բիշոպը կարողացավ նրա առաջ խաղացումը կանգնեցնել, պահում է գնդակը դաշտի սահմաններում, բայց դա ավելի շատ Ֆիմայի համար էր, Բրենդեն Փաջետ հիանալի կերպով տիրեց ռիբաունդին ու ևս 2 միավոր, փաստորեն Ֆիմայի թայմաուտը իր արդյունքը տվեց, միանգամից 5 միավոր առաջ անցավ Ֆիման 2 գրոհի արդյունքում։ Գյորգի Գոգուա գտնում է ռայթին, այս անգամ վերջինիս 3 միավորանոցը փայլուն էր, ուղիղ 7 րոպե մինչև մեծ ընդմիջում 32-29-ը, հանզիչում պայքար է ընթանում խաղահարապարակում, Փաջետ շրջվեց, լավ պայքար ես նրա դեմ Բիշոպը, չնայած գնդակը հենց նրանից դուրս եկավ խաղահարապարակի սահմաններից, Նիկիտա Օսիտ առաջարկում է իրեն գյագունցը, Փաջետն է ստանում գնդակը, չի կարողանում շրջվել և կորցնում է այն, ռայթ, նկատեց Արման Դանիելյանին ոտքերի արանքից փոխանցում, բայց արդյունավետ ավարտ այս գրոհը չունեցավ, Փաջետ այս անգամ արդեն երևի թե չափազանցրեց Գոր գյագունցը, այս փոխանցումը հավանաբար պետք չէր, ավելի լավ էր, որ հենց ինքը նետեր, 32-29-ը, Բրենդեն Փաջետ, Հարությունյան, չստացվեց, բայց հասնում է Օսիտը գնդակին, այո, Կոստանտինովը ազատ է 2 միավոր, 34-29-ը, ոգևորում է Սարգիս Ստեփանյանը Ֆիմայի տղաներին, մարշի օգնականն է նա, Վագն Հարությունյանը առայժմ ավելի լուր է, սովորաբար նա նույնպես շատ ակտիվ կերպով ցուցումներ է տալիս իր բասկետբոլիստներին, Ֆիմային է գնդակը, Օսիտ, գյագունց, Փաջետ 3 միավոր անհաջող էր, ով կվերցնի գնդակը, դա Անտոնիո Բիշոպներ, ով առաջին խաղափուլում բավականին լավ խաղ ցուցադրելուց հետո այս խաղափուլում մի փոքր ավելի պասիվ է,
Բաջետ Գագունց 3 միավոր չստացվեց Right Դանիելյան Նորից անհաջող էր 34-29 բարեկամներ 4 րոպե 57 վայրկյան դեռ կա մինչև երկրորդ խաղապուլի ավարտը բայց արդյունավետությունը առայժմ մեծ չէ եւ սխալները շատ են հատկապես նետումների առումով Right. 3 միավորանոց է փորձում ու վերջապես այն շատ հաջող է ստացվում, նաև շատ գեղեցիկ 34-32 Brandon Paget. Ոտքով փակեց Արման Դանիելյանը մրցակցի փոխանցման ընթացքը. Հարությունյան Կոնստանտինով չկարողացավ պաշտպանվել նրա դեմ Անտոնիո Բիշոպը եւ եւս 2 միավոր 36-32 Right եւս 2 միավոր Այս խաղափուլում էլ Էրեբունիից ամենաակտիվը Ռաշիմ Ռայթն է։ Մեկ այլ նորեկ։ Կոնստանտինով, Հարությունյան։ Վերցնում են գնդակը Օսիտ եւ 2 միավոր։ Պայքարում են մինչեւ վերջ Ֆիմայի բասկետբոլիստները, հատկապես օղակի տակ։ Ռաշիմ Ռայթ։ Անհաջող էր այս նետումը եւ նույնիսկ Գյորգի Գոգուայի այս առնազող խաղը չօգնեց Paget Գագունց Սխալվեց այստեղ, միանգամից 4 հոգով հայտնվել են մրցակցի կիսադաշտում Էրեբունիի բասկետբոլիստները. Եվ խախտման գնով ընդհատում են այս գրոհը. Արտյոմ Բիչախչյանն է հայտնվում խաղահրապարակում Գորգ Գագունցի փոխարեն. Դանիելյանի նետումը չստացվեց։ Եվ սա էլ Դավիթ Քարամյանն է, ով քիչ առաջ մտավ խաղահրապարակ Էրեբունիի կազմում երիտասարդ բասկետբոլիստ։ Իհարկե շատ լավ է, որ Էրեբունիի երիտասարդները ավելի շատ հնարավորություն են ստանում հիմա։ Նրանց քանակը թիմում բավականին մեծ է եւ թեև խաղաժամանակ քիչ են ստանում, բայց Քարի Սավայան ակումբի մենեջերը անընդհատ նշում էր, որ նրանք երկարաժամկետ հեռանկարում շեշտը դնում են հենց երիտասարդ խաղացողների վրա եւ ամեն ինչ անելու են, որպեսզի բարելավեն նրանց որակները։ Եվ նրանք դառնան ուժեղ բասկետբոլիստեր, հոգուտ տալով թե Էրեբունիին եւ թե անհրաժեշտության դեպքում նաեւ Հայաստանի հավաքականին։
Հիմա նրանք այդ հնարավորությունը ունեն, մնում է որ լավ դրսևորեն իրենց եւ համրապնդեն իրենց տեղը հնգյակում 41:36 է հաշիվը բարեկամներ 2 րոպե 12 վայրկյան մինչև մեծ ընդմիջում սա երկրորդ հաջող նետումներ Brandon Paget-ի կողմից Տուգանային 42:36 Դավիթ Քարամյան խաղում է Ռայթի հետ Եվ նորից Բիշոպը պայքարելով մինչև վերջ կարողանում է երկու միավոր գրանցել Paget Խախտում են կանոնները նրա դեմ Անհաջող էր այս նետումը, պահում է գնդակը խաղահրապարակի սահմաններում Արտյոմ Բիչախչյանը, ինքն էլ շատ արագ նահանջում, բայց եւ այժմ էլ տիրում ռիբաունդին։ Անհաջող էր Դավիթ Քարամյանի նետումը, Paget երկու հոգով փորձեցին բլոկ դնել այս նետմանը, բայց երկուսն էլ ուշացան եւ հիանալի երկու միավոր Brandon Paget-ի կողմից 44:38 1 րոպե 3 վարկյան մինչև մեծ ընդմիջում հիանալի 3 միավոր սա Գյորգի Գոգուան էր Brandon Paget-ն է սկսում ֆիմայի հերթական գրոհը 44:41 առայժմ գրեթե հավասար հաշիվ է Կոնստանտինով Բիչախչյան 2 միավոր Հիմա արդեն Էրեբունին է գրոհում Ռայթ կարողանում է ի վերջո շրջվել եւ գեղեցիկ ոչով 2 միավոր ավելացնել եւ հիմա 20 վարկյան մինչեւ խաղապուլի ավարտը դա ոչ մի կերպ չի կաշկանդում Ֆիմային եւս 2 միավոր են ավելացնում եւ Ռայթ նորից 2 միավոր 9 վարկյան մինչեւ մեծ ընդմիջում Ինչպես կօգտագործեն այդ 9 վարկյանը Թայմաութ Գնդակը այժմ ֆիմայինն է Միավորների տարբերությունը ընդամենը 3-ը Հենց այս գրոհով էլ կավարտվի երկրորդ խաղափուլը եւ թիմերը կգնան ընդմիջման մեծ ընդմիջման դա պետք է նշել ահա եւ ժամանակ ավարտվեց թայմաութի եւ Երկրորդ անգամ է հնչում ձայնային ազդանշանը։ Վերադառնում են թիմերը խաղահրապարակ անցկացնելու վերջին 9 վարկյանները երկրորդ խաղափուլի ընթացքում։ Տեսնենք ինչ է մտածել Ֆիման, այսքան երկար քննարկեցին։ Մնում է արդեն բոլոր այս ծրագրերը կյանքի կոչել խաղահրապարակում։ Paget ակտիվ պաշտպանվում Էրեբունին, այստեղ սխալ Գորգ Յագունցի կողմից եւ վերջին պահին խախտում են կանոնները Էրեբունի խաղացողները։ Դժգոհում է Հարի Սավայան։ Երկու նետում կիրացնի Գորգ Յագունցը։
Սա տեխնիկական տուգանք էր, բայց այլևս ժամանակ չի մնացել, որպեսի ինչ-որ կերպ շարունակի այս գրոհը, երկուսն էլ հիանալի է իրացնում, նետման ժամանակ կա, հիսուն 45 վարեկամներ, այսքանով թիմերը գնում են մեծ ընդմիշման, բավականին լավ պայքար են ընթանում խաղահրապարակում, երկու թիմերի շանսերն էլ գրեթե հավասար են այս պահին, 5 միավորի տարբերությունն էլ ոչ մի թիմին էլ առանձնապես առավելություն չի տալիս, ամեն ինչ կորոշվի 3-րդ և 4-րդ քառորդներում։ Մնացեք մեզ հետ և մենք շարունակենք ուղիղ հեռարձակումը 3-րդ քառորդի մեկնարկից առաջ։
Դե ինչ բարեկամներ, շարունակում ենք ուղիղ հերարձակումը բասկետբոլի Ա-լիգայի կանոնավոր առաջնության 15-րդ տուրի ՖԻՄԱ Էրեբունի Սեդարս հանդիպումից առաջին երկու խաղափուլերից հետո հաշիվն է 50-45, փոքրիկ առավելություն ունի ՖԻՄԱ-ն, չնայած ընդհանուր առմամբ խաղահրապարակում ծավալվում է հավասար խաղ, առաջին խաղափուլում մի փոքր ավելի մեծ առավելություն ուներ ՖԻՄԱ-ն, 25-17 հաշվով ավարտվեց այն, և երկրորդ խաղափուլը 25-28 հաշվով իր շոգտին ավարտեց Էրեբունին։ Ընդհանուր առմամբ վիճակագրությունը այսպիսին է, լավագույնը միավորների քանակով Բրենդոն Փաջետն է 16 միավոր, Անտոնիո Բիշոպը և Ռաշիմ Ռայթը Էրեբունիից ունեն 14, սակայն միավոր Անդրեյ Կոստանտինովը ունի 13 միավոր, 13 ռիբաունդ է իր հաշվին գրանցել Անտոնիո Բիշոպը, սա գրեթե 2.5 անգամ ավել է, քան նրան հաջորդող Գորգիագունցի Անդրեյ Կոստանտինովի և Գյորգի Գոգուայի մոտ, և 5 արդյունավետ փոխանցումը Գորգիագունցը լավագույնն է այս ցուցանիշով։ Վերսկսվում է հանդիպումը 50-45, 3 միավորը անհաջող էր, ընդհանուր առմամբ 3 միավորանոցների մասով բավականին տխուր վիճակ է, հատկապես ՖԻՄԱ-ի մոտ 17 փորձ և ընդամենը 2 հաջող 3 միավորանոց, սա 11% արդյունավետություն է, ինչը շատ ցածր ցուցանիշ է, բայց ամեն դեպքում կարողանում է ՖԻՄԱ-ն դա փոխհատուցել 2 միավորանոցների բավականին բարձր արդյունավետությամբ, 80%, գրեթե միշտ գրոհները զարգացնում են այն մինչև այն կետը, երբ ուղղակի շատ հեշտ կլինի գնդակը ուղարկել զամբյուղը, և այդ կերպ ավելացնում են իրենց միավորները։ Հետևենք Մխիթար Վարդանյանի տուգանային նետումներին։ Հիշեցնեմ, նախորդ մրցաշրջանում նա ՖԻՄԱ-ի մեր հանդես գալիս, և հիմա շարունակում է գրոհը Էրեբունին։ Արման Դանիելյան այստեղ գնդակը բաց թողեց իր ոտքերի արանքից Գյորգի Գոգուան, Էրեբունի Սեդարսի նորեկներից մեկը, Բրենդոն Փաջետ, Գյագունց, Ռուդոլֆ Հարությունյան, գտնում է Փաջետին, վերջինս միայնակ առաջը շարժվում, այստեղ էլ ավելացնում, ի վերջո հենց Նիկիտա Օսիտն է վրա հասնում, և իր հաշվին գրանցում այս 2 միավորը, Արման Դանիելյան չի հաջողվում ազատվել, Ռաշիմ Ռայթ, Գյորգի Գոգուա, չստացվեց այս 3 միավորը, Գորգիագունց արագություն է հավաքում, Կոնստանտինով շատ մոտ էր եզրափակմանը, այստեղ էլ Մխիթար Վարդանյան, Անտոնիո Բիշոպ, Ռաշիմ Ռայթ ազատվում է, բայց շատ լավ է պաշտպանվում Նիկիտա Օսիթը, և ի վերջո Գյորգի Գոգուան ստիպում է խախտել կանոնները ու հիմա կիրացնի 2 տուգանային նետում 54-47, հիմա շանս կա նվազեցնել միավորների տարբերությունը, Գյորգի Գոգուա հաջող առաջինը, և երկրորդը տեսնենք, երկրորդ նետումը նույնպես շատ հաջող իրացրեց, 54-49, Բրենդոն Փաջետ, տեսեք ինչպես է ազատվում, 2 միավոր ու ևս 1 տուգանային նետում, գրեթե 4 բասկետբոլիստ կար նրա ճանապարհին,
Rashim Wright. Antonio Bishop եւ երկու միավոր. Իսկ սա արդեն փայլուն է եւ տեսեք ինչ հետաքրքիր ձևով է տոնում Գորգիագունցը։ Ընդամենը երրորդ հաջող 3 միավորանոցն է ՖԻՄԱ-ի բասկետբոլիստների կատարմամբ։ Փաջետ Կոնստանտինով չկարողացավ ընդունել գնդակը Ռուդոլֆ Հարությունյանը։ 59-51 է հաշիվը, բարեկամներ։ Ծանր է մեկնարկը երրորդ քառորդի, շատ բան առայժմ չի ստացվում բասկետբոլիստների մոտ։ Անտոնիո Բիշոփ բաց թողեց գնդակը Ռուդոլֆ Հարությունյանը, սակայն Մխիթար Վարդանյանից դուրս եկավ գնդակը եւ հիմա ՖԻՄԱ-ն կսկսի իր հերթական գրոհը 59-51։ Բիշոփը տիրեց ռիբաունդին ու սկսում է Երևանի հերթական գրոհը Rashim Wright, շրջվեց, գտավ Գոգուային Դանիելյան, նետել է պետք, անհաջող էր նետումը, իսկ այստեղ Գորգիագունցին ոչ ոք չի խանգարում ու նա էլ վարպետորեն 10 միավորի առավելություն է տալիս ՖԻՄԱ-ին, այո։ Time-out-ի ժամանակներ Երևանին պետք է ինչ-որ բան փոխի իր խաղում, որովհետև առայժմ ավելի շատ ՖԻՄԱ-ն է միավորներ վաստակում երրորդ խաղափուլում։ Վեց րոպե 27 վայրկյան դեռ կա երրորդ խաղափուլի ավարտին, 10 միավորի տարբերություն, 61-51։ Աստուտ միավոր է վաստակել Բրենդեն Փաջետը եւ 16 միավոր ունի Անտոնիո Բիշոփը Երևանից։ Երրորդը Rashim Wright-ն է 14 միավորով։ Անտոնիո Բիշոփը նաեւ 15 ռեբաունդ է գրանցել իր հաշվին, այո, նա իր օղակի տակ իշխում է եւ գրեթե միշտ առաջինն է հասնում գնդակներին։ Rashim Wright. Ի վերջո որոշում է ինքը նետել եւ շատ ճիշտ էլ որոշում է, 61-53։ Բրենդեն Փաջետ նորից շատ լավ ճեղքում է, այս անգամ որոշում փոխանցել Նիկիտա Օսիթ, անհաջող էր այս նետումը Լևան Ջափարիձե, եւս մեկ նոր է Երևանի կազմում Գյագունց, կարող էր ֆանտաստիկ ստացվել, բայց ի վերջո ձախողեց այս գրոհը Փաջետ, Կոնստանտինով, Օսիթ, այստեղից արդեն պետք է եզրափակել, այդպես էլ անում է,
Ավելին խախտում կար նրա նկատմամբ եւ եւս մեկ նետում 63-53-ի հաշիվը երկուական թիմային խախտում ունեն թիմերը եւ 5 րոպե 26 վայրկյան մինչեւ 3-րդ խաղապուլի ավարտը Նիկիտա Օսիտ նետումը նույնպես շատ հաջող էր 64-53 Տեսնենք Երևանին արդեն ժամանակն է որ Այսպես թափտա իրեն եւ հասկանա արդյոք այս խաղում պայքարելու է հաղթանակի համար, որովհետեւ աստիճանաբար մեծացնում է առավելությունը Ֆիման։ Այսպես մանր քայլերով առաջ է շարժվում Գյագունց։ Այս փոխանցումը սխալ էր եւ Արման Դանիելյանին այստեղ ոչինչ չպետք է խանգարի։ 64-55 Թողնում է գնդակը Փաջետին Կոնստանտինով Նիկիտա Օսիտ երկու միավոր ու եւս մեկ նետում Նիկիտա Օսիտ, տեսնենք ինչպես կիրացնի այս նետումը։ 65-55 է այս պահին հաշիվը եւ 67-55 66 էր փաստորեն։ Մինչ այդ հաշիվը մի փոքր խապեց լուսատախտակը։ Գյորգի Գոգուա խաղում է Ռայթի հետ։ Վերջինս ազատվում է ունետում։ Հաջող է նետում 67-57, երևի թե լավագույնն է այս քառորդի ընթացքում Երևանի կազմում Ռաշիմ Ռայթը 0 համար է Երևանի։ Փաջետ խաղաց Կոստանտինովի հետ ու վարպետորեն եզրափակեցին գրոհը։ Ահա այս մասին է ես անընդհատ կերկնում այս խաղի ընթացքում, Ֆիման անընդհատ իր գրոհները հասցնում է մի այնպիսի կետի, երբ գրեթե 100%-ով ապահոված է միավորը եւ դա տալիս է իր արդյունքը։ Բացում 9-57 Փաջետ Նիկիտա Օսիտ Ռուդոլֆ Հարությունյան խաղում է Գյագունցի հետ հիանալի է Փայլուն է Կոմբինացիոն խաղ այսօր Ֆիմայի մոտ Ու այս գործում իհարկե շատ մեծ դերակատարություն ունի Գոր Գյագունցը։ Ես հիմա փորձեմ ճշտել, թե նրա որ փոխանցումն էր այսօրվա խաղում։ Վեցերորդ արդյունավետ փոխանցումը այս խաղում։ Եվ Բրենդեն Փաջետը նույնպես 6 արդյունավետ փոխանցում ունի։ Եվ 72-57 արդեն 10 միավորի է հասնում, պահում է գնդակը Գյագունցը, ոչ պետք է վերադարձնել, այն դուրս էր եկել խաղահրապարակի սահմաններից։ Երեք րոպե 15 վայրկյան, Բրենդեն Փաջետ, Ռուդոլֆ Հարությունյան անհաջող էր այս երեքը, Ռաշիմ Ռայթ, ում էր ուղված այս փոխանցումը, միանգամից երեք բասկետբոլիստ վազում էին ստանալու գնդակը, բայց նրանցից ոչ մեկը այդպես էլ չընդունեց, Նիկիտա Օսիտ անհաջող էր այս նետումը, բայց ընդհանուր առմամբ կարելի ասել, որ արդեն հարմարվել է նոր թիմում Նիկիտա Օսիտը ու խաղ առ խաղ ավելի լավ տպավորություն է թողնում։
Վարդանյան փոխանցում է Ռաշիմ Ռայթին, իսկ սա գեղեցիկ էր բարեկամներ, Գոգոան եզրափակեց գրոհը 74-59, Հարությունյան, Փաջետ, Գյագունց, Հարությունյան ազատ է, հազվադեպ է, նա սխալվում 3 միավորանոցներից, երբ նրան այսքան ժամանակ են տալիս փորձելու համար, իսկ սա մեր խաղում առաջին դանքն էր և թայմաուտ ֆիմայի մարզիչների կողմից, այո, Երևանի սկսել էր հետ բերել միավորները և պետք էր համապատասխան արձագանք մարզիչների կողմից, 2 րոպե դեռ կա մինչև երրորդ խաղափուլի ավարտը, 74-61 13 միավորի առավելություն ունի ՖԻՄԱ-ն, երկրորդ քառորդից հետո ընդամենը 5 միավոր էր տարբերությունը թիմերի, հիմա այն մեծացավ մինչև 13-ի։ Տասնութական միավոր ունեն Ռաշիմ Ռայթն ու Բրենդոն Փաջետը, Ռուդոլֆ Հարությունյանը ունի 17 միավոր, Անտոնիո Բիշոպը 16, Սանդրեյ Կոստանտինովը 15, վերսկսվում է հանդիպումը, Բրենդոն Փաջետ գտնում է Կոնստանտինովին, վերջինը չի կարողանում նետել, Մխիթար Վարդանյան նետել է պետք, ոչ, անհաջող էր այս նետումը, բայց ավելացնում է Գյորգի Գոգուան ու ևս 2 միավոր Երևանի հաշվին, Բրենդոն Փաջետ միայնակ, ի վերջո գտնում է Օսիտին ու կրկին հիանալի խաղարկում, միանգամից 3 բասկետբոլիստների ուշադրությունը գրավեց Բրենդոն Փաջետը ու միայնակ թողեցին Նիկիտա Օսիտին, ով էլ եզրափակեց գրոհը, իսկ այստեղ փայլուն նետում էր Լևան Ջափարիձեի կողմից 3 միավորանոց, 75-66, 1 րոպե, այս միավորը իհարկե չի հաշվի, կար կանոնների խախտում, հիմա պետք է պետք է նետի Բրենդոն Փաջետը, հանաջող էր առաջին նետումը, ևս 1 հնարավորություն, այս մեկը արդեն ավելի հաջող էր, 77-66, Լևան Ջափարիձե խաղում է Մխիթար Վարդանյանի հետ, Ռաշիմ Ռայթ, Գյորգի Գոգուա և լավ հնարավորություն ևս 2 միավոր ավելացնելու, որից փայլուն օգտվում է Գյորգ Ագունցը, 79-66, կես րոպե մինչև երրորդ խաղափուլի ավարտը, Մխիթար Վարդանյան
Եվ նորից սխալ Էրեբունիի կողմից ու նորից անսխալ եզրափակում Բրենդն Փաջետի կատարմամբ 81-66 Մխիթար Վարդանյան հիանալի գործեց այստեղ 81-68 եւս մեկ նետում Հաջող են այդ Վարդանյանը եւ 9 վարկյան մինչեւ երրորդ խաղափուլի ավարտը կհասնի Ֆիման օգտվել այս ընձեռված վարկյաններից Գորգիագոց չհասցրեց Ռուդոլֆ Հարությունյանը ավելացնել եւ 81-69 այս հաշվով ավարտում է երրորդ խաղափուլը եւս 2 րոպե հանգիստ ու արդեն թիմերը կպատրաստվեն եզրափակիչ 4-րդ խաղափուլին 12 միավորի տարբերություն կա թիմերի միջև։ Սա 7-ով ավելի է, քան կարճ մեծ ընդմիջումից հետո։ Ֆիման աստիճանաբար իր կամքն է թելադրում ու Էրեբունին էլ դեռ չի կարողանում բեկել խաղի ընթացքը, հենց խաղի մեկնարկից Ֆիման կամաց-կամաց իր առավելություններ մեծացնում։ Տեսնենք ինչ կարողանա առաջադրել Էրեբունին արդեն 4-րդ քառորդի ընթացքում, արդյոք կարողանա վերադառնալ խաղ, թե հերթական պարտությունը կկրի։ 21 միավոր է վաստակել Բրենդն Փաջետը, Ֆիմայի առաջատարը 18 միավոր ունի Ռաշիմ Ռայթը Էրեբունից։ Գյորգի Գոգուան գրանցեց Double double 16 միավոր եւ 10 rebound ավելի վաղ double double էր գրանցել Անտոնիո Բիշոփը 16 միավոր եւ 16 rebound Բրենդն Փաջետը իր հաշին ունի 8 հարձնավետ փոխանցում Ռիբաունդների քանակով նա առայժմ զիջում է շատ ու շատ խաղացողների ու հազիվ թե կարողանա տրիպլ դաբլ գրանցել։ Նորից ստիպում է խախտել։ Իհարկե 21 միավորը շատ մեծ ցուցանիշ է այս խաղում Բրենդն Փաջետի համար, բայց դեռ ավելացնելու տեղ ունի, ահա եւ 22-րդ միավորը։ Եվ 23-րդը նույնպես։ Ռաշիմ Ռայթ կարողացավ փոխանցել Անտոնիո Բիշոպին, բայց վերջինս ամփույթ գործեց, հիմա Բրենդն Փաջետ սխալ էր այս փոխանցումը։ Այստեղ միայնակ էր Ռաշիմ Ռայթը, բայց շատ անհաջող ընդունեց գնդակը ու ստիպված էր մի անգամից փոխանցել, իսկ հիմա արդեն լավ նետման հնարավորություն կար, անհաջող էր այս նետումը, Գորգիագունց կփորձի 3-ը, ոչ, նորից փոխանցումը Ռուդոլֆ Հարությունյանին եւ նորից երաշխավորված 2 միավոր Ֆիմայի կատարմամբ Ռաշիմ Ռայթ ավելացնում է Ռաշիմ Ռայթը 85-71 Բրենդն Փաջետ Գյագունց 3 միավոր, ոչ ի վերջո ազատվում է Ռաշիմ Ռայթը, բայց անհաջող կատարում նետում, իսկ այստեղ շտապ է Նիկիտա Օսիթը եւ
Մխիթար Վարդանյանը ստացավ այս գնդակը, ոչ, ստացվեց այս գեղեցիկ եզրափակումը, որ մտածել էին Երևանի խաղացողները, ու ֆիմայի հերթական գրոհը Գորգյագունց, պատնեշով օգնում է Անդրեյ Կոստանտինովը, այստեղ էլ ազատ էր Ռուդոլֆ Հարությունյանը, բայց ստացվեց նետումը, հիմա կա հնարավորություն, փոխանցել է պետք, այո, ինչպես միշտ, և Նիկիտա Օսիդ ևս երկու միավոր, 87-71, շատ վատ են գործում պաշտպանվելիս Երևանի խաղացողները, նույնիսկ երևի պաշտպանությունում չէ այդքան խնդիրը, ինչքան որ գնդակի կորուստներն են, շատ չարկադրված կորուստները, որից Ֆիման ուղակի փայլ ունի օգտվում։ Հիմա հետևենք Անտոնիո Բիշոփի Տուգանայի նետումներին, այս բասկետբոլիստը շատ լավ գործեց առաջին քառորդի ընթացքում, նաև միավորների քանակով լավագույնն էր, բայց հետո նրա մոտ առայժմ լավ ստացվում են միայն ռիբաունդները, Կոնստանտինով, հանձնում է գնդակը Գորգյագունցին, վերջինս հետ է փոխանցում, վերջո որոշում են նետել Կոնստանտինովը, բայց անհաջող, փոխարենը 13 համարը հակառակ թիմում, Գյորգի Գոգուան երկու միավոր ավելացնում իր թիմի հաշվին, 87-73, 7 րոպե դեռ կա մինչև խաղի ավարտը, ոչ, բաց թողեց Բրենդն Փաջետը գնդակը, Բիշոփ երկու միավոր, կարողացավ պայքարել միանգամից 3 մրցակցի դեմ և ազատվելով երկու միավոր գրանցել, 87-75, Բրենդն Փաջետ, չգիտես ինչու միայնակ է գործում, և այստեղ էլ Ֆիմայի պաշտպանությունը շատ քիչ ուժերով էր մնացել, 87-77, 10 միավորի տարբերություն, Գորգյագունցի վերջո 3 միավոր է նետում ու փայլուն է դառնում, հիմա արդեն պաշտպանվել է պետք, բայց տեսեք ինչ վիճակ է ուղակի տակ Ֆիմայի պաշտպանությունում, ևս մեկ դանկ Անտոնիո Բիշոփ, և այս պահին հաշիվն է 97-79, ուր կորավ Ֆիմայի կոմբինացիոն խաղը, իհարկե անհատապես սա ևս շատ գեղեցիկ նետում էր, բայց կարծում եմ Վահագն Հարությունյանը պետք է հենց այս պահին Time out վերցնի, որովհետև թիմային խաղը Ֆիմայի մոտ կարծես մղվել է հետին պլան, ու պաշտպանությունում նույնպես խնդիրներ կան, 92-81, հետևենք Անտոնիո Բիշոփի Տուգանայիններին, Մելիք Դավեյանն է հայտնվում խաղարապարակում, Անդրեյ Կոստանտինովի փոխարեն, Գյորգի Գոգուան վերցնում է ռիբաունդը և ևս երկու միավոր, 92-83, այս հաշիվը գնալով ավելի ու ավելի վտանգավոր է դառնում Ֆիմայի համար, իսկ Երևանին արդյոք կգտնի ուժեր եզրափակիչ ճնշման համար, և չորսը երկուսի դիմաց, ինչ են այստեղ որոշելու մրցավարները, տեսնենք,
Գնդակը ֆիմային է, այո, բայց հիանալի պահը կորցված է արդեն։ Անդրեյ Կոստանտինով։ Ահա եւ այն Անդրեյ Կոստանտինովը, որին մենք հիշում ենք նախորդ տարվա պլեյոֆից։ Երկու միավոր եւս մեկը ավելացնելու հնարավորությամբ ցուցումներ է տալիս Գորգիագունցին Վագն Հարությունյանը, եթե ոչ թայմաուտ, ապա գոնե այսպիսի ցուցումներով պետք է շտկել խաղը։ Երևանի Մխիթար Վարդանյան, այսօր նետումները նրա մոտ չեն ստացվում։ Գագունց, Ազատ է Կոստանտինովը հակառակ եզրում։ Գագունց, ի վերջո գտավ Ռուդոլֆ Հարությունյանին օղակի տակ, չհայտնվեց գնդակը Զամբյուղում։ 94-83 մեծ է ափսոսանքը, շատ գեղեցիկ կարող է ստացվել եւ ոչ միայն արդյունավետ։ Հիմա թայմաուտ, բավականին ակտիվ էին վերջին 2-3 րոպեները եւ այս պահին արդեն խաղի ավարտին մնում է 4 րոպե 13 վայրկյան։ 94-83 4-րդ քառորդում առայժմ առավելությունը Երևանին է 13-14, իհարկե չնչին առավելություն է դա, ի վերջո տարբերությունը թիմերի միջև 11 միավոր է, դա պետք է հետ բերել, եթե Երևանին ուզում է հաղթանակ տանել այս խաղում։ Ներկայացնեմ խաղի լավագույններին։ Բրենդն Փաջետը 23 միավոր ունի, Անտոնիո Բիշոպը 22 և Գյորգի Գոգուան նույնպես կարողացավ իր միավորների քանակը հասցնել 22-ի, Ռաշիմ Ռայթը ունի 20 միավոր։ Անտոնիո Բիշոպը արդեն 19 ռիբաունդ է գրանցել, բարեկամներ։ Հետևենք Ռուդոլֆ Հարությունյանի տուգանային նետումներին, իհարկե սա նրա ամենաուժեղ կողմը չէ։ Բայց երկուսից մեկը հաջողում է։ 95-83 Ռաշիմ Ռայթ, Գյորգի Գոգուա, ով կհասնի ռիբաունդին, Ռաշիմ Ռայթ եւ երկու միավոր։ Վնասվածք է ստացել Բրենդն Փաջետը այս վերջին բախումը։ Ներողություն է խնդրում Ռաշիմ Ռայթը եւ շատ գեղեցիկ ժեստ, ինչը ոչ միշտ կտեսնես Ա-լիգայի հանդիպումներում։ Գորգիագունց, Բրենդն Փաջետ շրջվում է, երկրորդ անգամ է շրջվում, բայց փակել էին ամեն կերպ ճանապարհը։ Արման Դանիելյանը անզգույշ է վարվում գնդակի հետ, լրացրել եմ
Երեբունի թիմային խաղթումների շեմը եւ հիմա Մելիք Դավեյանը իրացնում է Տուգանային 96-85 արդեն հաշիվը։ Մխիթար Վարդանյան միայնակ փայլուն է։ Փոփոխություն Երևանի կազմում Լևան Ջափարիզեն է հայտնվում խաղարապարակում, իսկ այժմ հետևենք Բրենդեն Փաջետի նետումներին, անհաջող էր առաջինը 3 րոպե 4 վայրկյան դեռ կա, մինչև խաղի ավարտը լարված վերջաբան է մեզ սպասվում 97-87 10 միավորի տարբերություն եւ 3 րոպե իհարկե առայժմ շատ բան կարող է փոխվել այս խաղից ու հենց այս բասկետբոլիստից շատ բան է կախված Ռաշիմ Ռայթ, իսկ Մխիթար Վարդանյանը կարծես իր դիպուկությունը հետ գտավ, երկու փայլուն նետումներ վերջին երկու գրողների ժամանակ 97-89 Գորգիագունց ազատվում է հսկողությունից, բայց նետումը անհաջող է ստացվում։ Իհարկե խախտեցին կանոնները նրա նկատմամբ, բայց հիմա էլ պետք է ավելի լավ օգտագործել այս Տուգանային նետումները։ Հաջող էր առաջինը 98-89, եւ երկրորդը արդեն անհաջող էր։ Մխիթար Վարդանյան խաղում է Լևան Ջափարիձեի հետ, Գյորգի Գոգուա վերցրեց այստեղ ռիբաունդը Մելիք Դավեյանը, եւ հիմա լավ հնարավորություն Գյագունց, հենց ինքն էլ կնետի, անհաջող էր այս նետումը Արաք Հակագրոյ Երևանի կողմից։ Խախտեց կանոնները Անդրեյ Կոստանտինովը, շատ լավ խաղաց այստեղ Գորգիագունցը, հիմա էլ պետք է եզրափակել, նույնիսկ փոխօգնության ասած Բրենդեն Փաջետը չկարողացավ այս գրոհը ավարտել Ֆիմայի օկտին, հիմա Բիշոպն է պայքարում և ստիպում խախտել 1 րոպե 58 վայրկյան, լարված վերջաբան, բավականին նյարդային խաղ է ու այս պահին արդեն էլ ավելի դժվար են դառնում Տուգանային նետումները։ Ահա առաջինը ձախողեց Անտոնիո Բիշոպը, տեսնենք երկրորդը ինչպես կիրացնի Անտոնիո Բիշոպ, երկրորդը արդեն հաջող էր։ Ինսունուտ 90, 1 րոպե 50 վայրկյան, Բրենդեն Փաջետ արդյոք արդարացված է ժամանակի վրա խաղալը, եթե այսպիսի սխալով ես ավարտելու դա, ապա իհարկե արդարացված չէ։ Ռաշիմ Ռայթ ազատվում է 2 միավոր եւ նաեւ տուգանք։ Բարեկամներ, հիմա Երևանին լուրջ հայտ է ներկայացնում փրկելու այս խաղը։ Ռաշիմ Ռայթ 98-92 6 միավոր, 1 րոպե եւ կես կա, եւ 98-93 լարվածությունը հասնում է գագաթնակետին, ընդամենը 5 միավորի տարբերություն,
Հիմա ֆիմային ամեն կերպ պետք են միավորներ։ Գորգյագոց ազատ է այստեղ Մելիք Դավեյանը, մնում է արդյունավետ նետել, բայց եթե դա չստացվեց անել խաղից, ապա ևս մեկ հնարավորություն կա դա անել արդեն տուգանայինների միջոցով։ Ռուդոլֆ Հարությունյան անհաջող էր այս մեկը և կարծես շտապեց նաև։ 98-93 բարեկամներ, հաջող էր այս մեկը, 99-93, այս պահին արդեն ֆիման ևս լրացրել է թիմային խաղթումների շեմը, 3 միավորանոցի փորձ, միանգամից 2 բասկետբոլիստ ֆիմայից վերցնում են ռիբաունդը, Ռուդոլֆ Հարությունյան անհաջող էր, հիմա պաշտպանվել է պետք, Ռաշիմ Ռայթ ճեղքում է և միայնակ, այո, բերում այդ 2 միավորը և բնականաբար շատ արագ թայմաուտ, 99-95 բարեկամներ, 52 վարկյան, որոնք դեռ շատ երկար են ձգվելու, որովհետև ընդամենը 4 միավոր է բաժանում այս 2 թիմերին, այստեղ արդեն շատ կարևոր է նաև մարզիչների գործոնը, ինչպիսի տակտիկա նրանք կընտրեն այս վերջաբանի համար, և նաև շատ կարևոր է, թե ովքեր կլինեն այն բասկետբոլիստները, որոնք իրենց վրա կվերցնեն խաղը ու այս կարևոր պահին կօգնեն իրենց թիմին գրանցել արդյունք, որին 2 թիմերն էլ շատ մոտ են, ավելի մոտ իհարկե ֆիման, բայց ոչ մի բան այս թիմի համար երաշխավորված չէ առայժմ։ When you pass him the ball, bring Bishop move and Bishop comes pick and roll from the high post. But look, if he comes here, don't pick him this side. Pick him this side, he's open on those lines. Okay? Ինչ 99-95 բարեկամներ, բասկետբոլի Ալիգայի կանոնավոր առաջնության 3-րդ շրջանի 15-րդ տուրի 2-րդ հանդիպումն է ՖԻՄԱ Էրեբունի, և մենք հիմա սպասում ենք լարված վերջաբան, Անդրեյ Կոստանտինովն է սկսում ՖԻՄԱ-ի գրոհը, հիմա շատ արագ գնդակը կհանձնի Բրենդեն Փաջեթին, 47 վարկյան այս պահին, այնուամենայնիվ որոշել են հիմնվել այս 4 միավորի տարբերության վրա և խաղալ ժամանակի վրա, Փաջեթ փայլուն է գործում, 101-95, 28 վարկյան, 6 միավորի տարբերություն, Ռաշիմ Ռայթ այս խաղացողից շատ բան է կախված, ուղակի տապալում անցնում է Գորգյագունցին ու 2 միավոր ավելացնում, 17 վարկյան, Բրենդեն Փաջեթ, հիմա արդեն Էրեբունի բասկետբոլիստները ստիպված են խախտել, որովհետև ժամանակը գնում է, իսկ 4 միավորի տարբերությունը մնում, վիճում է Հարի Սավայան, համաձայն չէ մրցավարների որոշումների հետ, Բրենդեն Փաջեթ անհաջող էր առաջին նետումը, ևս մեկ նետում, այս մեկ արդեն հաջող էր, 102-97, թայմ աութ, 16 վարկյան, այս 16 վարկյանը ես ավելի ճշգրիտ գտնվեմ, 16.7 տասնորդական վարկյանը պետք է հնարավորինս ճիշտ օգտագործել, ամեն մի վարկյանը շատ կարևոր է այս պահին, 102-97, 5 միավորի տարբերություն,
Որ թիմը այս պահին ավելի լավ կկառավարի իր նյարդերը, որ մարշական խումբը ավելի լավ մարտավարություն կընտրի այս վարկյանների համար, այս պահին լավագույնը խաղում Ռաշիմ Ռայտն է, 29 միավոր է նա վաստակել, Բրենդեն Փաջետը վաստակել է 27 միավոր։ Գորգի Ագունցը այս պահին ամենամոտն է տրիպլ դաբլին, բայց հազիվ թե հասցնի դա անել, այս պահին ունի 18 միավոր, 8 ռիբաունդ և 9 փոխանցում։ Հետևենք, Երևանի գրոհին, Արման Դանիլյան, Ռաշիմ Ռայթ, անհաջող էր այս նետումը և շատ արագ խախտում են, Անդրեյ Կոստանտինով 11 վարկյան դեռ կա խաղի ավարտին, հետևեն Կոնստանտինովի նետումներին, ...127, 5 միավորի տարբերություն կա թիմերի միջև, հիմա այդ տարբերությունը կարող է մեծացնել Անդրեյ Կոնստանտինովը, փայլուն էր առաջին նետումը, 103-97, և եկրորդ նետումը նույնքան հաջող չէր իշկան առաջինը, Արման Դանիլյան, Գյորգի Գոգուա, և սա արդեն վերջն է, բարեկամներ, ավարտվում է հանդիպումը Ֆիման, 103-97 հաշվով բավականին դժվար հաղթանակ է տանում Երևանի նկատմամբ և հավաքում է 23 միավոր, ամրապնդվելով 5-րդ հորիզոնականում, իսկ 6-րդ տեղում շարունակում եմ մնալ Երևանին, ես մի փոքր ճշտում մտցում եմ, 21 միավոր է վաստակում Ֆիման, հավասարվում է Արցախին և 18 միավոր այս պահին ունի Երևանին 6-րդ հորիզոնականում է։ Ավարտում ենք նաև մեր ուղիղ հեռարձակումը, խաղի հեռարձակումը ձեզ համար ապահովեցին Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան, Վիսպորտը և Վիվարոբետ ընկերությունը, խաղը ձեզ համար մեկնաբանեց Կարեն Ռաֆայելյանը, կհանդիպենք 2 օրից արդեն Արթիկ Ման Հոլդինգ ուրարտու Վիվարո խաղին, ցտեսություն։